Նախնական, այո, այն ինչ որ մեզ օպերատիվ ծառայողները ներկայացրեցին, եկել են իրանք դեպքի վայր, կինն է հայտնաբերել, այսքանը։ Ես մնացածը տեսախցիկներով բան լրիվ կճշտենք, ամբողջական ինֆորմացիան կտամ։ Հիմա դեպքի վարի զնությանը մասնակցում են նաև դատական բժիշկներ, որոնց մասնակցությամբ դիակի զնությամբ կպարզենք, քանի վնասված։ Ես ներսում չեմ եղել, այս կոնկրետ ներսում, որովհետև դեպքի վայրում ավելորդ հետքեր չթողեն։ Ձեզ ինչ են հարցրել։ Չեմ հարցրել, ընդամենը հանձնարել եմ աշխատել։ Պարոն Մելիքյան, հարևանների հետ արդեն խոսել եք, անցուդարձ նկատել են։ Դեռ ոչ, մենք հիմա տեսախցիկներով աշխատում ենք, այդ հարցի պատասխանները կլինի։ Եթե տեսնում եք, ամբողջական տեսախցիկներով կահավորված է, որպեսզի այդ ինֆորմացիան չկորի, ապա ցույց չկորցնենք, այդ վարկածով, այդ առումով աշխատում ենք։ Երբ է դեպքը տեղի ունեցել։ Դեպքի վայրում զենք կա, այո։ Ինչ զենք։ Իրեն չեմ տեսել ես այդ զենքը, որ հիմա մասնագետների մասնակցությամբ զնությունը կատարվում է, ասում եմ, ես դուրս կգամ, ձեր բոլոր հարցերին կպատասխանեմ։ Ինչքան կտևի ամբողջ քննչական գործողությունը։ Եթե զենքը չեմ տեսել, զենքի համարը չեմ տեսել, ես ոնց ստուգեմ, որ Պարոն Մելիքյան, որքան կտևեն քննչական գործողությունները եւ երբ կլինի արդեն կորցնել։ Դե բավական կտևի գենետիկներ, դատա բժիշկներ։ Այս պահին, որ ասացի դուրս կգանք, մի խումբ մասնագետներ են ներգրաված։